Սամվել Բաբայանը շարունակում է արցախյան հանդիպումների շարքը։ Հոկտեմբերի 7-ին Ստեփանակերտում հանդիպեց հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների, մտավորականների հետ։ Նախ Բաբայանը ներկայացրեց 4,4 հազար քառակուսի կիլոմետր տարածքի վրա անկախություն կառուցելու դեղատոմսը, իրավական դիվանագիտական դաշտում համառ աշխատանքների իրագործում եւ իհարկե արդիական ու պրոֆեսիոնալ բանակի կառուցում։ Բաբայանը կարծում է, որ Արցախում խելոք գյուղեր կառուցելով ու գյուղատնտեսություն զարգացնելով հնարավոր է ցանկացած ընտանիքի եկամուտը դարձնել 2-ից 3 հազար դոլար։ Հակառակ դեպքում հարցածակում մարդիկ իրենց կյանքը պետք է վտանգեն, այստեղ մի 5% պատրիոտ լինեն, հուսա պատրիոտ չեն։ Տնտեսությունից հետո Բաբայանը անցավ սպառազինության արդիականացմանը։ Կա արդյոք Արցախյան երկրորդ պատերազմում կարևոր դեր ունեցած ադրբեջանական արբանյակների դեմ միջոց։ Կա նման հնարավորություն եւ կա նման սարքեր, որ կարանք անենք։ Այն ժամանակին գրել է եւ ռուսական այդ սարքը, որ կոչվում էր Կրասնուխա 4 եւ ֆրանսիական այդ սարքը, ինչի ֆրանսիական, որտեղ հենց նրանք էլ վաճառել են, ավելի լավ գիտեն այն թույլ տեղերը, քան Բաբայանը այս անգամ էլ խոսեց սահմանադրական փոփոխությունների մասին։ Նա համառորեն պնդում է, որ նախագահի լիազորությունները պետք է սահմանափակվեն։ Ասում է, որ կիսանախագահական համակարգի անցման շուրջ համաձայնություն կա Արցախում։ Սա կիսանախագահական ստրուկտուրանա ստեղծված իրավիճակից երկնա ոնց դուրս գան։ Կլինի դրանից ինչ-որ մի բան ինձ կվստահենք, ասեն դուք սա արեք, վստահում ենք դες, կանեմ չէ, որովհետև բայց մեկ է, այսպես թե այնպես այս ճանապարհը պիտի անցնի։ 99%-ով համաձայնեցրած է, բայց ձեր բոլորի աջակցությունը կարիք ունենք։ Դահլիճից կարծիք հնչեց, որ Բաբայանի միասնական հայրենիք կուսակցությունը պասիվ է։ Նա հակադարձեց, որ տարբեր ոլորտներին վերաբերող ամենաշատ օրենսդրական փաթեթները իրենք են ներկայացրել, սակայն երկրորդ ուժը լինելով չեն կարողանում դրանք ընդունել։ Բայց չէ՞ որ միասնական հայրենիք եւ ազատ հայրենիք ՀՄԴ-ի միջև համագործակցության հուշագիր կարգնքված ժամանակին, հիշեցրեցին Դահլիճից։ Հուշագիրից էլ եմ հրաժարվել, պաշտոնից էլ, մեդալից էլ,